Ռուսաստանի նախաձեռնությամբ ստեղծվելի միությունում վերպետական կառույցները համակարգելու են ոչ միայն տնտեսական ոլորտը, այլև գուցե քաղաքական և ռազմական։ Այս մասին ազատությանը տված հարցազրույցում հայտարարեց Կրեմլին մոտ կանգնած քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը, ով ներկայում ղեկավարում է ռուսաստանյան պետական ֆինանսավորմամբ գործող ժողովրդավարության և համագործակցության ինստիտուտի Նյու Յորքյան մասնաճյուղը։ Միևնույն ժամանակ Միհրանյանը ընդգծեց, ի տարբերություն հին խորհրդային միության, այս նոր կառույցներում չի լինելու դիկտատը մի կենտրոնի մյուսների նկատմամբ։ Ամեն ինչը կգնա այնքան խորը պրոցեսը կլինի, ինչքան որ մասնակից երկրները պատրաստ կլինեն, այսինքն իհարկե ակնհայտ է, որ պետք է լինի ընդհանուր, ասենք թե, վալյուտա։ Խոսելով Եվրասիական միությունում վերպետական կառույցների կողմից արտաքին քաղաքական ու ռազմական ոլորտների համակարգման մասին, մեր զրուցակիցը հայտնեց. Իհարկե այդպիսի ավելի սերտ կառույցների դեպքում կոորդինացման պրոցեսը կլինի երևի ավելի ակտիվ և ավելի խորը, բայց դա չի նշանակում, որ ասենք բոլորովին կոնֆլիկտներն ու հակասությունները դուրս են բերվելու։ Բայց դուք մենք գիտենք, դուք կարծում եք, որ երկրները կարողանան ինչ-որ բալանս ստեղծել Ռուսաստանին, թե կարծում եք, ինչպես քիչ առաջ ասացիք, որ բալանսի անհրաժեշտությունը կարծես թե չկա։ Որևէ մեկը խոսում է բալանսի մասին, ասենք ՆԱՏՕ-ի մեջ, կարծում եմ, ինչ բալանս կարող է լինել Միացյալ Նահանգների դեմ։ Չնայած Միհրանյանը ընդգծեց, որ ոչ ոք Կրեմլում նպատակ ու ցանկություն չունի վերստեղծել խորհրդային միությունը, սակայն միաժամանակ հետևյալ ուշագրավ հայտարարությունն արեց. Ես չեմ տեսնում, որ այսօր մեծ տագնապ կան ետ սովետական տարածքում, որ այս կամ այն հանրապետությունը կարող է դառնալ Ռուսաստանի անկախտելի մի մասը։ Առ այսօր չի դադարում քննադատությունը Պուտինի վարչակազմի ասցեին, թե Եվրասիական միության ստեղծման իրական նպատակը ԽՍՀՄ վերականգնումն է։ Փորձ է արվում վերախորհրդայնացնել տարածաշրջանը, սա կգրի կամ մաքսային միություն, կամ Եվրասիական միություն, կամ որևէ նման միանուն։ Մենք կփորձենք արդյունավետ քայլեր ձեռնարկել, որպիսի կամ դանդաղեցնենք, կամ կասեցնենք այս գործընթացը, 2012-ի դեկտեմբերին Դուբլինում հայտարարեց ԱՄՆ նախկին պետքարտուղար Հիլարի Քլինթոնը։ Ես առաջին ձեռքից եմ ինֆորմացիա ունեցել, թե ինչպիսին է եղել Հայաստանի ու Ռուսաստանի դիրքորոշումը մաքսային միությանը Երևանի միանալու արցում, որովհետև ընկերական ու գործնական հարաբերությունների մեջ եմ Ռուսաստանի նախագահի խորհրդական Սերգեյ Գլազևի ու մյուսների հետ, ովքեր Ռուսաստանի կողմից անմիջականորեն այդ գործի մեջ էին։ Հպարտանում եմ նաև, որ երբ լինում եմ Երևանում, նույնիսկ ոչ միայն Երևանում, առիթ եմ ունենում հանդիպել Հայաստանի նախագահի հետ, ասաց Անդրանիկ Միհրանյան, ում խնդրեցինք ներկայացնել, թե ինչպես կայացվեց 2013-ի սեպտեմբերի 3-ի հայտնի որոշումը։ Եվ ամեն դեպքում կարծում եք ճնշում չի եղել Մոսկվայի գործում։ Ճնշումը, թե եթե եղել է նենց ճնշումը, դա սովորական իմաստով չի ճնշումը, եղել է այն ինչը, որ ես ինքս եմ տեղյակ, սա եղել է գործակ։ Եթե դուք միանում եք այս կառույցին, դուք ունենալու եք այս ասենք թե հնարավորությունները, եթե դուք միանում եք այն կառույց, դուք իհարկե գուցե ունենաք այս, բայց կարող եք կորցնել այս, այսինքն եղել է ստապ հաշվարկ։ Իսկ Ղարաբաղի հարցը այդ գործարքում կար, երբ որ դուք ասեցիք ինչ կկործնի, ինչ ձեռք կբերի Հայաստանը։ Գիտեք ինչ, Ղարաբաղի հարցը Հայաստանի անկախության, պետականության ուժեղացման և անվտանգության հարցն է։ Այս հարցերում իհարկե Ռուսաստանը խաղում է շատ վճռական դեր, և հասկանալի է, որ եթե Հայաստանը շարժվում է այլ ուղղությամբ, սա կարող է ունենա իր ազդեցությունը բոլոր Հայաստանի պետականության և հայության բոլոր կողմերի հետ, որի վրա այդ թվում Ղարաբաղի և Ղարաբաղի